Այսօր ուզում եմ խոսել մի խայտառակ և ցավալի երևույթի մասին, որը 3 լայն տարածում գտավ համացանցում և տեղի էր ունեցել Մերձավանի դպրոցում։ Բայց հիմա խոսքս չի վերաբերվում միայն կոնկրետ այդ դեպքին։ Ես ուզում եմ անդրադառնալ մի շատ ավելի խոր և մտահոգիչ հարցի։ Մեր հասարակության վերաբերմունքին ուսուցչի ինստիտուտի նկատմամբ։ Այս ուղերձը հասցեագրված է բոլոր ծնողներին, ովքեր ամեն առավոտ իրենց երեխաներին դպրոց են ուղարկում հույսով, որ այնտեղ կստանան կրթություն։ Սիրելի ծնողներ, կրթությունը բաժանվում է երկու հիմնական մասի՝ սոցիալական կրթություն և ինստիտուցիոնալ կրթություն։ Սոցիալական կրթությունը ստանում ենք ընտանիքում՝ դաստիարակություն, արժեքներ, հավատք, ավանդույթներ, մարդը մարդ է դառնում և ձևավորվում է տանը, ոչ թե դպրոցում։ Սա երեխայի հոգևոր հիմքն է, ֆունդամենտը, սոցիալական կրթությունը։ Ինստիտուցիոնալ կրթությունը սկսվում է մանկապարտեզից ու շարունակվում դպրոցով ու համալսարանով։ Բայց եթե այդ հիմնասյունը, ֆունդամենտը թերի է, եթե մենք չենք կարողանում մեր դաստիարակությունը տանը տալ երեխային, ապա անիմաստ է միայն դպրոցից սպասել արդյունքներ և հրաշքներ։ Ցավոք, շատ հաճախ մենք դպրոցը պատկերացնում ենք որպես մի վայր, ուր առավոտյան ուղարկում ենք երեխային, իսկ երեկոյան վերադարձնում տուն մաքուր, կարգապահ և կրթված։ Մենք ծնողներս մեզ ժամանակ չենք տալիս զբաղվելու երեխայի կրթությամբ, փոխարենը ուզում ենք դա ամբողջությամբ անի ուսուցիչը։ Պետք է հասկանալ, երբ դուք նվաստացնում եք ուսուցչին, քննադատում եք նրան երեխայի ներկայությամբ, դուք ոչ թե պարզապես վիրավորում եք այդ մարդուն, այլ փակում եք կրթության դուռը ձեր իսկ երեխայի առջև, բառից բուն իմաստով վնասելով ձեր իսկ երեխային։ Երեխան չի սովորում տետրից կամ գրքից, նա սովորում է մարդուց, ում հարգում է, ում ընդունում է որպես հեղինակություն։ Դուք կարող եք չհամաձայնվել ուսուցչի մեթոդների հետ, համարեք նրան վատ մասնագետ, բայց երբ այդ ամենը քննարկում եք երեխայի ներկայությամբ, երբ նրան ներգրավում եք այդ վիճաբանության մեջ, դուք կոտրում եք ուսուցման ամենակարևոր կապը՝ վստահությունը։ Եվ հիշեք, անկախ այդ մեկ ուսուցչի վարքից, ձեր երեխան առաջիկա 12-ից 18 տարին անցնելու է տասնյակ ուսուցիչների ձեռքով։ Ու երբ դուք այսօր կոտրում եք նրանց հեղինակությունը երեխայի աչքերում,